Թարմուղեղով հաղորդաշարն ենք շարունակում լրատվական ռադիոյի եթերում։ Ես Աթեն Միքայելյանն եմ, իսկ թարմուղեղով զրուցակիցս այսօր հարկ վճարողների պաշտպանության հասարակական կազմակերպության ղեկավար Փայլակ Թադևոսյանն է։ Մենք խոսում ենք հարկային օրենսգրքի մասին, ու մասնավորապես, ու քանի որ ամբողջ օրենսգրքը հիմա այսպես 24 րոպեի ընթացքում դժվար թե հաջողացնենք կետ-առ-կետ վերլուծել, մենք հիմնական շեշտված կետի մասին ենք խոսում, եկամտային հարկի, որը փաստորեն հասկացանք ուղիղ այսպես ասեմ, խփում եմ միջին խավին, որը դեռևս չունենք էլ ձևավորված, այսինքն հարկային բեռը ավելանում մաքուր դաշտում, սենց ասենք, աշխատող միջին խավի համար։ Այդ տեսակ ասացի ու նոր ֆիքսվեցի։ Պաստորը սա այն կետն է, որը եւ ազգային ժողովում ամենաշատը քննարկվեց եւ առհասարակ բոլոր հարթակներում։ Արդյոք սա այն ամենա խնդրահարույց կետն է կամ ամենասկզբունքային, այ դուք ինչ կարողացնացնեք։ Իհարկե ոչ, հարցը վերաբերում է նաեւ շահաբաժիների հարկմանը։ Այսինքն նախատեսված է օրենսգրքի նախագծով, նախատեսված է ֆիզիկական անձանց եւս հարկել, ֆիզիկական անձանց ստացած շահաբաժիների եւս հարկել, ընդ որում ռեզիդենտների համար 5% զրուցաչափով, ոչ ռեզիդենտ ֆիզիկական անձանց 10% զրուցաչափով։ Այս եթե մենք նպատակ ունենք ներդրումների ներգրավման, ուղիղ, հա, ուղիղ գործոնը ներդրումների, դա շահաբաժիները հարկվում է Հայաստանում, թե չէ։ Եթե դրսից, եթե որևէ հրապարակում նայենք, միջազգային, ասենք խորհրդատվական կազմակերպությունների հրապարակումներ հարկային օրենսդրության վերաբերյալ տարբեր երկրների, համառոտագրքեր են հրապարակվում, ըստ երկրների կտեսնենք, որ հստակ, այսինքն շահութարկի առանձնացված հստակ ֆիքսում է մի քանի բան։ Դա շահութարկի դրույքաչափ, եկամտահարկի դրույքաչափ, արդյոք այդ երկրում շահաբաժները հարկվում են, թե չեն հարկվում, ինչ տոկոս դրույքաչափով, ամորտիզացիոն մասանումներ։ Հետևաբար դրսի ներդրողների համար առաջին հայացք Հայաստանի ներդրումային միջավայրի հարկման առումով դիտարկումները ցույց կտան, օրինակ, որ Հայաստանում շահաբաժները, ֆիզիկական անձանց ստացած շահաբաժները հարկվում են։ Գումարած ռիսկային գոտի մնացած ծառայի մասին։ Գումարած ռիսկային գոտի մնացածի մասին չենք խոսում։ Հետևաբար, իհարկե Հայաստանի ներդրումային գրավչությունը այս փոփոխություններից հետո էլ ավելի կպակասի։ Ստեղ խնդիրը հետևյալն է։ Մշակողները կամ կառավարությունը հիմնական փաստարկները բերում է, ասում է, գիտեք ինչ, մենք երկար տարիներ շահաբաժները չենք հարկում, ներդրումային միջավայրը չլավացավ, հետևաբար դրա հարկումը չի կարող անդրադառնալ ներդրումային միջավայրի վրա։ Չէ, գիտեք, յուրաքանչյուրը կբացատրի, թե ինչու ներդրումները չշատացան այստեղ, որովհետև շատ այլ գործոններ կան։ Համաձայն եմ, բայց չի կարելի, եթե մի բանը վատ է, ավելի վատացնել, հա, են եղածներնե թողնեն գնան, ասենք վատացնենք, որ եղածներնե թողնեն գնան։ Մյուսը դա, երբ որ մենք եկամտային հարկի բեռ ենք ավելացնում միջին եկամուտներ ունեցողների վրա, պարզ է, դա ազդում է սպառման մակարդակի վրա, որովհետև տնօրինվող եկամուտը հարկումից հետո ավելի կպակասի, հետևաբար ձեռքբերումները ավելի կպակասեն։ Օրինակ 204-ից ներքև եկամուտ ունեցողները, իրանք ավելի շատ առօրյա հարցեր, գոյատևման հարցեր է լուծվում, որը մեծ հաշվով իմ կարծիքով հարկունակ, այդքան էլ հարկունակ բազա չի ստեղծում, որքան միջին խավի ձեռքբերումների մասով, որտեղ նրանց ձեռքբերումների մասով ավելի շատ ավելացված, այսինքն անուղակի հարկեր պարունակող ձեռքբերումներ են ունենում, հետևաբար ինքը երկրորդ աշչանի առումով, այսինքն երկրորդ խորությամբ, եթե նայենք, գբերի նաև անուղակի հարկերի մասով եկամուտների պակասեցման, եթե հաշվի չառնենք ակսիզային հարկի մասով նախագծով նախատեսված բարձրացումները, օղին ծխախոտը, դիզելային վառելիքի հարկումը ավելացված արժեքի հարկով, գազի մասով նախատեսված ակսիզային հարկի բերի բացացումը եւ այլն։ Այսինքն սա ստացվելու է բոլորովին հակառակը, խոստոյ խնդիրը լուծվում բյուջեի դեֆիցիտը լրացնելու, բայց եթե դու ունես ոչ վճարունակ այդ միջին խավը, ունես սպառման պակաս, հա, նաեւ այստեղ փոքր ու միջին բիզնեսին է հարվածում, այնպես չի, որ դա կլինի մուտք բյուջե, հա։ Տեսեք, այնքանով իշխանով պատկերացնում եմ թեմայից մի քիչ
շեղվեմ նախորդ մտքի հետ կապված կատարումներից ելնելով, մենք ասում ենք երկարաժամկետ, գոնե տեղեկանքով գրված է, որ երկարաժամկետ կայունության խնդիր ենք լուծում, բայց կայունության այն էլ երկարաժամկետ որևէ դրույթ օրենսգիրքը չունի։ Ես երկարաժամկետ կայունության խնդիրը պատկերացնում եմ դրա լուծումը օրենսդրական երաշխիքների դրույթները, որը օրենսգիրքը պետք է երաշխավորեր, օրինակ, գոնե առնվազն ինչ-որ ժամկետ, դրույքաչափերի անփոփոխություն կամ ներդրողների համար, ցանկացած նույն կարգով դրսի ներդրողների համար, երաշխավորեր, օրինակ, դրույքաչափերի, բազաների անփոփոխություն, որևէ նման դրույթ օրենսգիրքը չի պարունակում։ Ավելի հակառակը, օրենսգիրքը լուծում է կարճաժամկետ եկամտային խնդիր, որը երկարաժամկետ հատվածում ինչ ցվում է բացական ազդեցություն կունենա։ Երկարաժամկետ անկայունության խնդիր ենք լուծում։ Դասակ, դուք ի սկզբանե կարդացիք մի քանի բան, որով ըստեյության պետք է որ խնդիրները ըստեյության պետք է լուծեր հարկային օրենսգիրքը, բայց երբ անցանք բովանդակությանը հասկացանք, որ դրանից ոչ մեկը չկար։ Երկուսին անդրադարձանք, ես ուզում եմ նաև հասցնել խոսել արտահանման մասին ու փոքր ու միջին ձեռնարկությունների։ Էլի եկեք փոքր ու միջինից սկսենք, տեսեք։ Ստրատեգիական բանը։ Փորձ է արվում, տեսեք ինչն է խնդիրը։ Շրջանության հարկի դրույքաչափը դրույքաչափը չէ։ Շեմը նախատեսում է սահմանել 40 միլիոն դրամ։ Ու հիմնավորվածությունը մշակողների կողմից այն էր, որ մենք նախորդ տարի ավելացրեցինք 115 միլիոն շեմը, բայց հայտարարագրման շրջանառությունների փաստացի հայտարարագրման ավելացումներ չեղավ։ Տեսեք, ամբողջ խնդիրը նաև մենք ինչի համար 115 նախատեսեցինք։ Ստացվում է, որ կառավարությունը 115 նախատեսեց շեմը, սահմանեց միայն նրա համար, որ բոլորը բերեին հայտարարագրեին իրանց եկամուտները եւ հետո մյուս տարի այդ նույն մարդիկ 40 միլիոնի շրջանակում ընկնային ավելի բարձր դրույքաչափի տակ։ Եթե ես էր, ապա այս նկատառումները այդքան էլ ճիշտ չի ու հիմնավորումները ճիշտ չի միայն նրա համար, որ երբ որ 115 սահմանեցին, դրանից ամիջապես հետո նախագիծը մտավ հարկային օրենսգրքի, որտեղ գրված է 40 միլիոն դրամ։ Այսինքն պետությունը սահմանում է 115, մյուս օրը կարելի ասել, բոլորին հայտարարում է, որ այսուհետ շեմը իջացնելու եմ 40 միլիոն, որտեղ մենք բազմաթիվ զանգեր ենք ստանում հարկ վճարողներից, որոնք ովքեր այդքան էլ տեղեկացված չէին, բայց չգիտես ինչու ստացվում էր, որ տարբեր տեղերից, այդ թվում հարկային մարմնի աշխատակիցների կողմից, մարդկանց ընկերական զրույցներում հաղորդվել էր, որ շեմը այսուհետ մոտ ժամանակներս դառնալու է 40 միլիոն։ Հիմա այդ մարդիկ մոտիվացիաներ ունեին ճիշտ հայտարարել, եթե նույն մարմնի կողմից հայտարարում է, որ շեմը իջեցվում։ Շեմը իջեցվում է ու արդեն ազգային ժողովում նախագիծ կա։ Այսինքն խոսակցությունները պենց այդպիսի խոսակցություններ գնում են հենց նախագծի սկզբնական տարբերակի, ասենք անցած տարի։ Դրա համար մարդիկ վախենալով, կասկածելով կառավարության քայլերի մեջ ոչ մեկն էլ մոտիվացիա չուներ ճիշտ շրջանառությունները հայտարարել։ Երկրորդ հարցը ճիշտ հայտարարելու կապված է բերի բարձր լինելու հետ։ Որոշ մասով, օրինակ առևտրային գործունեություն իրականացնողների համար այսօրվա նախատեսված դրույքաչափը պարենային ապրանքների դեպքում բավական բարձր է լինում այն բոլորեն դեպքերում, երբ որ իրանց ձեռքբերումները փաստաթղթային չեն լինում։ Մենք էլ շրջանության հարկով, քանի որ սահմանափակել ենք նաև ՀԴՄ-ների ձեռքբերումների մասով նվազեցման հնարավորությունը, այսինքն բերը իրենց մասով բարձր է լինում։ Եթե մենք ամեն ինչ արել ենք, որ այդ մարդիկ բերը բարձր սահմանելով, որ չհայտարարեն, այդ մարդկանցից ուզում ենք, որ ճիշտ հայտարարեն, այսինքն դա չի լինի, պետք է հարցերին կոմպլեքս նայել ու կոմպլեքս լուծումներ տալ։ Մեր մոտեցումը ընդհանուր առմամբ սա է։ Լավ, ի՞նչ եք կարծում, առաջին ընթերցումը ընդունվեց, ու սպասում ենք քննարկումների, դեռևս այսպես երկար չէ, ինչպես ասում են, խմորը շատ ջուր կքաշի, բայց ի՞նչ եք կարծում, հիմնական կոնցեպտուալ փոփոխություններ կլինեն նորից գրքում։ Ճիշտ ասած, հենց հիմա, այսինքն առաջ
այս 3 օրերի ընթացքում ազգային ժողովում, համապատասխան հանձնաժողովում օրենսգրքի քննարկումներ են ընթանում, աշխատանքային, հա, աշխատանքային ձևաչափով քննարկվում է, հոդված առ հոդված անցնում ենք։ Սկզբունքային հարցերին դեռ չենք անդրադարձել, սկզբունքային հարցերին անդրադառնալուց հետո պարզ կլինի, որքանով է ազգային ժողովի ձևաչափը հարմար եւ հարմար փոփոխություններ անելու նկատառումներից փոփոխություններ անելու համար տեսնենք առաջիկա քննարկումները, երբ որ անցնենք արդեն մոտ ժամանակներս հաջորդ աշխատանքային քննարկման ժամանակ քննարկվելու ավելացված արժեքի հարկը, ակցիզային հարկը, տեսնենք սկզբունքային հարցերի վերաբերյալ ինչպիսին է կառավարության մոտեցումը, ինչպիսին է ազգային ժողովի մոտեցումը։ Մեր մասնակցությունը քննարկումներին երկու նպատակ է հետապնդում՝ մյուս կողմից ներկայացնել մեր կարծիքը օրենսգրքի վերաբերյալ, առանձին կետերի, առանձին հոդվածների վերաբերյալ, այդ թվում սկզբունքային հարցերի վերաբերել, մյուս կողմից դա հնարավորություն է նաև ներկայացնել տեսակետը պատգամավորներին, որպեսի իրենց որոշումներում իրենք կողմնորոշվեն այս կամ այն դիրքորոշում ունենալու համար։ Շատ լավ, եւ այսպես ամփոփելով շատ ձևակերպումներ տրվեցին այս օրենսգրքին, թարմը նաև ընտրական օրենսգրքից հիշողությունները։ Դուք ինչ բնորոշում կտաք, եթե այդպես հարցը ձևակերպեմ, ու ըստ ձեզ, այ մենք նշեցինք, թե ինչ խնդիրներ պետք է լուծեր հարկային օրենսգրքը, ինչ խնդիր է լուծում այն ձևով, ինչպեսին որ հիմա կա։ Բացառապես եկամտային խնդիր։ Գիտեք ինչ, մեջը լավ, այսինքն բովանդակության մեջ հաջողված դրույթներ էլ կան, բայց ես ընդհանուր առմամբ ցանկացած հարցին նայում եմ կշռված, այսինքն ընդհանուր առմամբ իրան գնահատել, այսինքն համակարգային, հա, իրան գնահատել լավ թե վատ։ Հիմա եթե բաներ գրված կան, որ խոչընդոտում են տնտեսության զարգացմանը, պարզ է, որ ընդհանուր առումով գնահատում եմ այս բովանդակությամբ, իհարկե բացական։ Տեսեք, այդ լավ բաները անելը, չգիտեմ, այսօրը իմ մոտ օրինակ հա, տենց եկե մի գուցե շատ վատ օրինակ է, բայց ասենք մեկը մեքենա ունի, դուք մեքենա ունեք, բայց բանը, անիվներ չունեք, ես բերում եմ անիվները, տեղադրում եմ, նվիրում եմ անիվները ձեր մեքենայի համար, որ ձեր մեքենան անիվներ ունենա, հետո այդ մեքենան ձեզանից վերցնում եմ։ Հիմա առաջին հայացքից նայենք, լավ բան եմ արել, որ անիվներ եմ նվիրել, դու գոհ ես, բայց շատ ավելի վատն էր։ 6 ամիս հետո եթե մեքենան ձեզանից վերցնում եմ, այն իմ արած լավ բաները որևէ աղերս չունեն այն հետագա գործողությունների հետ։ Այսինքն լավ ու վատ բաները ամեն ինչ հարաբերական է, որ տեսանկյունից ենք նայում։ Իսկ ամենակարևորը վերջնական արդյունքն է, այսինքն վերջնական արդյունքում ինչ եղավ, այսինքն նպաստեց տնտեսության զարգացմանը, թե խոչընդոտեց։ Ձեզ համար բնորոշում ունեք այս օրենսգրքին։ Իհարկե ոչ։ Թերևս ամենակոպիտ բնորոշում, ամենա այսպես հիշող բնորոշումը հա, դիվերսիա տնտեսության հանդեպ, կարծեմ այսպես մի բնորոշում կար։ Այդ դիվերսիա բառը չգիտեմ, բայց որ տնտեսության զարգացմանը, ոչ թե զարգացմանը խոչընդոտի, այլ գոնը այս վիճակից գվատացնի, այս բովանդակությամբ, այս խմբագրությամբ, իմ կարծիքը այդպիսին է։ Հիմա ուզում եք անունը դրեք դիվերսիա, իմ հեղինակային խոսքը չէ։ Իմինել, ես ասում եմ, որ այսօրվա վիճակից գվատացնի տնտեսական վիճակը, հավատը կառավարության, մի քանի տեղ, գիտեք ինչ, իրականում այդ 2% դրույքաչափը չի մեծ հաշվով հարցը։ Ապրիլյան դեպքերի ժամանակ երևի թե ականատես եղակ, որ մարդիկ մեծ պատրաստակամությամբ փորձեցին օժանդակություն ցույց տալ, այսինքն մարդկանց համար էականը այդ գումարը չի, գումարը պակաս տալ, ավել տալ, այդ խնդիրը չի, ստեղ վստահության հարց կա ու այն նպատակի ինչի համար, որ այդ գումարները տրվում է, այսինքն եթե ընդհանուր առմամբ մոտեցումը
իդեալոգիան, հա, գաղափարախոսությունը, ազգային գաղափարախոսություն լինի, տտեսության զարգացման կոնկրետ ծրագրային լուծումներ լինի, եւ այդ ամեն ինչը տեսանելի լինի մարդկանց համար։ Միգուցե մարդկանց այդ դրույքաչափերի տարբերությունը այդպիսի ընդվզում, հա, չարաչաստել մարդկանց մոտ։ Բայց եթե տեսնում են տարիներ շարունակ ստվերի գոյության ստվերի արկայության պայմաններում այսպես սկսում է բեր ավելացնել թափանցիկ, հա, եկամուտներ ստացողների վրա, մյուս կողմում տեսնում են այլ պատկեր, հավատ է այդ ամեն ինչի նկատմամբ կորում, այսպես այդ ամենակարևոր իմ կարծիքով տեսանելի գործողություններ լինեն կառավարության կողմից, տեսանելի կոնկրետ, որը հավատ կներշնչեր մարդկանց մի գծով շարժվելու։ Ոչ մեկ էլ իմ կարծիքով, եթե կոնկրետ նպատակ, կոնկրետ հետադարձ արդյունք տեսանելի լինի մարդկանց, մարդիկ պատրաստական կլինեն իմ կարծիքով։ Հա, առնվազն տեսնես, որ քո հարկերը գնում են ճիշտ տեղ։ Եվ մեկ բան էլ, սովորաբար միջազգային փորձ են ցանկացած մշակող, միջազգային փորձ է բերվում, այդ միջազգային փորձը, ասենք մի 20 երկրի փորձ մի բան է ասում, մի 20 երկրի փորձ այլ բան է ասում։ Հիմա, երբ որ պետք է այդ մի 20 երկրի փորձ ներվերցում ու հրապարակային դարձում ու հիմնավորում, որ միջազգային փորձը այդպիսին է, բայց սովորաբար վերցում է այդ փորձի միայն, ասենք, եթե 3 կետից է բաղկացած, 3 կոմպլեքս գործողություն է, մի կետը, որը որ հարմար է, այդ կետն է վերցում։ Տեսեք, մենք ասում ենք դրույքաչափ այլ երկրների համեմատ մեր մոտ բեռը, օրինակ, որոշ երկրների համեմատ ցածր է, բարձրացնում ենք, համաձայն եմ դրա հետ, բայց մյուս կողմից այդ երկրները հարկում են ընտանիքի եկամուտները, ոչ թե անձի։ Մյուս կողմից բազմաթիվ նվազեցումների հնարավորություն են կատարված ծախսերի, այդ թվում կրթության, գիտության, երեխաների հետ կապված ծախսերի վրա։ Մյուս հարցը, այլ երկրներում չհարկվող նվազագույն շեմ ունեն, այլ երկրներում, մեր մոտ չհարկվող շեմ չկա։ Տրամաբանություն կա այդ ամեն ինչի մեջ, ինչի են նվազագույն չարկվող շեմ դնում, որտեղ մարդը այդ շեմից բարձր, պետությունը ասում է, սա այն գումարն է, որ դու առօրյա քո կարիքները պետք է հոգաս։ Դրանից հետո եմ սկսում հարկել։ Հետևաբար համեմատություններ անել ընդհանրապես տեղին չէ, հաշվի առնելով նաև այդ այլ երկրներում բարձր վճարվող դրույքաչափերը վճարող հարկերից, այն իրանք ինչ ստանում են բնակչությունը, այսինքն անվճար առողջապահություն, սոցիալական որոշակի հարցեր, անվճար լուծում, կրթություն, երեխաների դաստիարակություն, այսինքն չի կարելի էս ամեն ինչ առանձնացնել, ամեն ինչ առանձնացված նայել։ Իրեն արդեն սպառածը հիմնավորում է։ Ձեր շնորհակալություն հրավերժելու համար, ողոնդակալի ծրույցի համար, պարոն Դավիթյան։ Այսքան մեր հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, Թարմ ուղեղով հաղորդաշարի այս թողարկմանը ես Սաթեն Միքայելյանն, իսկ Թարմ ուղեղով զրուցակիցս այսօր հարկ վճարողների պաշտպանության հասարակական կազմակերպության ղեկավար Փայլակ Թադևոսյանն էր։